Բարև, ես Լիգազաքարյան եմ Սիվիլնետից եւ այժմ գտնվում եմ Ստեփանակերտի նկուղներից մեկում, որտեղ ահագին մարդիկ են թաքնված։ Հայտարարվել է արտակարգ իրավիճակ, այսպես ասած, եթերում Սիվիլնետն է, մենք հիմա գտնվում ենք Ստեփանակերտում։ Եկստե, շատ Սիվիլնետի նախկին լրագրող Լիկա Զաքարյանի պատերազմի օրերին Արցախում վարած օրագիրը արդեն գրքի տեսք ունի։ 44 օր օրագիրը անտեսանելի պատերազմից գրքի շնորհանդեսը տեղի ունեցավ նոյեմբերի 3-ին։ Այն հրատարակել է Creative Armenia հիմնադրամը։ Լիկան գրի էր առնում պատերազմի ամեն մի օրը։ Պատկերացրեք, մի նկուղում 35-40 մարդ ապրում, նրանցից յուրաքանչյուրը հարազատ ունի առաջնագծում, որը չի զանգում։ Անհանգստությունից խնդանալ այդքան էլ դժվար բան չէ։ Յուրաքանչյուրը դուրս է իր հարմարավետության գոտուց և ապրում է քաոսի մեջ, առանց որևէ գաղափար ունենալու, թե երբ այն ամենը կավարտվի և այստեղ միակ ելքը, միմյանց զիջելն ու դիմանալն է։ Մեր նպատակն էր հենց ցույց տալ, որ Արցախը միայն պատերազմ ու կոնֆլիկտ չէ, ու Արցախը դա մարդիկ են, կյանք է, և ուզում ենք փորձել ցույց տալ դրական կողմերը։ Մեզ այդքան էլ չհաջողեց դա անել երկար, որովհետև երկու ամսից հետո պատերազմ սկսվեց և մենք լրագրողներից ու վերածվեցինք պատերազմ լուսաբանող լրագրողների։ Եվ այդ ժամանակ մեր աշխատանքին զուգահեռ մենք նաև փորձում ենք ինչ-որ ձևով օգնել բնակիչներին, նկուղներ այցելել։ Այդ այցելություններից, այդ շփումներից կարծես անհրաժեշտություն ունեի, որպեսզի ինչ-որ ձև կիսեի այդ ստացված բոլոր պատմությունները և սկսեցի հրապարակել փոքրիկ տեքստեր իմ Facebook-յան էջում։ Մարդիկ մի քիչ էլ հոգնել են օֆիցիալ ինֆորմացիաներից և ուզում են ավելի մարդկային, ավելի պարզ լեզվով գրած, ավելի հասանելի ինչ-որ բան ստանալ։ Եվ կարծում եմ այդ տեսանկյունից օրագիրը կարողացավ ինչ-որ չափով փոքրիկ ձայն լիներ այդ պատերազմի աղմուկի մեջ։ Հենց պատերազմի ժամանակ մեր ամբողջ թիմով ընթերցում էինք Լիկայի օրագրերը և մեզ համար շատ հետաքրքիր էր, քանի որ անձնական տեղից էր գալիս և ուներ մարդկային կողմից էր գալիս և մենք կապեցինք Լիկայի հետ, սերտորեն աշխատեցինք գրքի վրա, օրագրերի վրա։ Հիմա երբ կարդում եմ օրագիրը, մի քիչ տարօրինակ եմ զգում, որ այդ ժամանակ այդքան շատ էի անգեղծ ու այդքան շատ բան կարի մեջ գրելու, հիմա որովհետև այդ զգացողությունը չունեմ, հիմա ավելի դատարկություն եմ զգում ու չեմ կարողանում այդպես բարերի հետ վերաբերվել, ինչպես այն ժամանակ էի վերաբերում։ Դու ես հայության ջահը հավատը, մոտ են կիրար, չեն զոնվի երբեք, ավերջի խաղթի կապը մեր։ Արցախ, Արցախ, լույս ես ինձ համար, Արցախ, իմ սիր, քեզ սիրում եմ, քեզ ամնով շնչում եմ ես, չեմ կարող բարերով ասել, բարնեքի հացես դու հոգուս համար, իմ սեր Արցախ։